Գրիգորյան Ջուլիետան սուխ միջոր շենքի բնակչուհի է։ Մեր այցելության պահին փորձում էր փակել շքամուտքի պատուհանը։ Իմ կին հալով 2 տարի է այդ շքամուտքի պատուհանները ես եմ մեխում ցելաֆոններ, ու ես իմ ականջով լսեցի, թե Սամվել Դարփինյանը ոնց է ասում. Չորրորդ սուխումի չոր շենքի շկամուտքի պատուհաններն ու դռները դրեցինք, վերանորոգեցինք, բայց 35 տարի է ես այս շենքում ապրում եմ, այդպիսի բան չի եղել։ Ժաննա Հայրապետյանը Սուխումի 434 շենքում բնակվել է մինչև 1980 թվականը։ Երկրաշարժից հետո սակայն վարձակալել է Հարևանի բնակարանը։ Շենքը լողացող է, կառուցված արտեզյան ջրերի վրա։ Երկրաշարժից մինչ օրս վթարայնության 3-րդ աստիճանի շենքը չի ամրացվել դառնալով վտանգավոր բնակեցման համար։ Տարիների ընթացքում տանիքը քանդվել է, տեղում առատեղանակների հետևանքով հետզհետե փլուզվել է նաև տունը ամբողջությամբ։ Տանտիրուհին հրաժարվել է վերանորոգել տանիքը վթարային լինելու պատճառով։ Նոյեմբերի 12-ին հուժկու քամինել գետնին հավասարեցրեց վերջին հենասյունը։ Քանի որ շենքը չունի համատիրություն, իրենք բազմիցս գրավոր դիմել են քաղաքապետարան, մարզպետարան, սակայն արդյունքի չեն հասել։ Ընտրությունից ընտրություն քաղաքապետը գալիս է և շատ խիստ ինձ վիրավորեց, շատ խիստ դուրս արավ ինձ, որ ես անընդհատ գնում էի խնդրելով բողոքելու, ասավ տիկին, ասում ես ամուսին և 2 տղաններ ունես, թող գնան Ռուսաստան աշխատեն ու գան քեզ համար տուն առնեն։ Դա բնակիչին պատասխանա։ Ես գնացել եմ Պարավյան Գրիշայի մոտ, ասավ տիկին, մի խոսա, ես քու ելույթը լսել եմ, երեկոյան լսել եմ հեռուստացույցով, ասի շատ բարի, որ լսել եք, բա որ լսել եք, ինչի մի հատ չայ ցելեցիք, որ տեսնեք ես ոնց եմ ջուրը հավաքեմ, իմ ամբողջ տունը, ամբողջ միջանցքը ջրի մեջին, ես հիվանդ, ասեղները իմ հետ մանեմացել ու այդ ջրերը մաքրել եմ, առաջի հերթին, կրիսները մի կողմից, այս ամբողջ տարին, ամբողջ ամառը ես մի 20 անգամ զանգել եմ աղբահանման տեղ, որ գան աղբը տանեն։ 37 ընտանիքի շենքում այժմ բնակվում է 17 ընտանիք, որոնք այլտեղ ապրելու այլ ընտրանք եւս չունեն։ Շենքը ունի մի շարք խնդիրներ, որոնք անհարմարություններ են ստեղծում, դառնալով օրվա հերթական մտահոգությունը։ Տիկին Ժաննայի եւ հարևանների միակ ցանկությունը 17 ընտանիքին տանիքով ապահովելն է։ Բնակիչների խնդիրն է, եթե մարզպետը հաշվետվություններ ներկայացրել վարչապետին, որ քաղաքում 5 շենքի տանիքներ վերանորոգել են։ Եթե մեր շենքը 4-րդ աստիճանի վթարային շենք է, մեր շենքը ընդհանրապես ձեռք չի տվել, տանիքը չի վերանորոգել, ոչ մի բան չի էլ հետաքրքրվել, բա այդ ո՞ր շենքն արի, ճիշտն ասած ես դիմումը գրում եմ, ուրիշ շենքերի տանիքները վերանորոգում են։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։